Աստղիկ բժշկական կենտրոնում կատարվում է մազերի փոխպատվաստում վերջին սերնդի մեթոդներով, որոնք ապահովում են բնական և երկարատև արդյունքներ։ Փոխպատվաստած մազերը ինչքան հավանականություն կա, որ իրանք էլի կթափվեն, թե հավերժ իրանք մնում են։ Մորուքի մազերը տարիքից ելնելով իրանք չեն թափվում։ Արդյունքը ոնց որ գլխի մազերին է, նույն ձևը, այսինքն մազերը էլի աճում են, հետո 2 շաբաթ հետո թափվում են, սկսած երկրորդ շաբաթից իրանք թափվում են։ 3-ից 4-րդ ամսից սկսում են տեղ-տեղ աճել, 6 ամսից կանոնավոր, բայց վերջնական ամենաարդյունքը 10-ից 12 ամիս հետո ենք մենք տեսնում։ Առաջի 2-3 ծակոցից հետո մնաց փաթաթների ցավերը չես զգում։ Անգամ կարաս քնես։ Այն ինչ որ խանգարում է, կարծում եմ պետք է ուղղել։ Խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր որ ունեն նման խնդիր, մտածում են անեն, չանեն, միանշանակ անեն, որովհետև դրանից հետո ձեր ինքնավստահությունը, կյանքի որակը 180 աստիճանով հաստատ կփոխվի։